Առավել ևս, եթե այդ ծրագրային տարբերությունը նույնպես ինը պաշտ ժողովրդին կօգնենք Հուսավոր Հայաստանի իշխանության հետ հակասությունների դաշտում և այն բոլոր ծրագրերը, որտեղ Բարգավաճ Հայաստանը խոստումներ ունի և պետք է իրականացնի, վստահ եմ, որ Հուսավոր Հայաստանը անպայման կօգնի, որպեսզի մենք կարողանանք իշխանության առանձին դեպքում վետոները հաղթահարել, որովհետև իշխանությունը ի վերջո փորձել է բացառապես իր ծրագրերը իրականացնել։ Դա նորմալ է, որովհետև վստահության բարձր քվեր է ստացել և պետք է արդարացնել։ Այստեղ ամեն մի քաղաքական ուժի չիրականացրած քայլերը բերել են դիվիդենդներ ընդդիմությանը։ Եվ մենք պետք է աշխատենք, որ ամեն մի կորցրած քվեր աշխարհաբար իշխանությունը քեֆի, փոխվի դեպի, ասենք, մեր համակերպների ավելացման արդյունքում, որովհետև 5 տարի հետո մենք պետք է հանրությանը և հաշվետվություն ներկայացնենք, և պետք է դրա շնորհիվ այլևս նոր խորհրդային ձևավորի բնականաբար պայքարը գնելու է շատ նպատակային, թիրախային և շատ հստակ։ Բայց նորից եմ ասում, մենք ինքնանպատակ ընդդիմություն չենք լինելու երբևէ, որովհետև եթե պետք է բերեն թոշակների բարձրացման խնդիր և մենք ցանկանանք ընդդիմանալ դրան, լուրջ չի լինի և հանրությանը հասկանալի չի լինի։ Իսկ այն ամեն ինչ, ինչ որ հանրությունը սպասում է և խոստումների տեսքով մենք լսել ենք, մասնավորապես արագաչափերը հանել, կարմիր գծերը հանել և այլ թոշակները բարձրացնել, մենք հետամուտենք ձինելու, որ անպայման իշխանությունը իր խոստումները կատարի։ Բնականաբար այստեղ հակասությունները լինելու են, հակադրություններ լինելու են, բայց ամենակարևորը, որ նպատակը արդարացնելու է միջոցները, այն պարզ պատճառը, որ ի վերջո հասարակությունը շահելու է այդ հակասություններից, այսինքն մենք գտնելու ենք լավագույն լուծումը և հանրությանը ընդունելի և պետությանը ի շահ, որովհետև պետությունը նույնպես պետք է կարողանա դա անել, մենք նաև դա ենք հասկանում, լինելով նաև բազմափորձ, հենց մենք կարևորում ենք նաև պետության ռեսուրսները, այսինքն իզոլիր պետությունը դա անելու, թե չէ ասենք հնչեցնել, որ 10 անգամ աշխատավարձները բարձրացնել, դա հեշտ է, պոպուլիստական է, բայց իհարկե մենք պետք է հասկանանք նաև այն ռեսուրսները, որ տիրապետում է այսօրվա իշխանությունը։ Աստղիկ Սիփյասյան, իրավունք թարգմանը, Բաղրատյան, երկու հարց ունեմ, առաջի հարցես կապված է այն քննարկումների հետ, որը անընդհատ քննարկվում է, որ երիտասարդ են, անփորձ են արժեպատգամավորների այդ դաշինքը, և երկու հայտարարություն հնչեց, մեկի ժամանակ, որ Իրանը ավտորիտար պետություն է, հետո ճիշտ է ասացին վրիպակ է, բայց ամեն դեպքում դրա պատասխանը մենք արդեն ստացանք, և երկրորդ հայտարարությունից կարելի էր եզրակացնել, որ ամբողջ Հայաստանի խնդիրներում մեղավոր է Ռուսաստանը։ Այսպիսի հայտարարությունները ինչպես եք մեկնաբանում, մեր երկրի համար շահավետ են, թե ոչ, և երկրորդ հարցս առաջին պատասխանից հետո։ Տարապես քաղաքականության մեջ ընդունված նորմ կա, որ նշվում է, որ բոլոր արտաքին հարաբերությունները, դրանք նաև ներքին հարաբերություններ։ Ես համամիտ եմ ձեզ հետ, որ պետք է հայտարարությունները շատ զգույշ լինել։ Մեր երիտասարդ կոլեգաներին իհարկե մենք պիտի հորդորենք, որ հատկապես արտաքին հարաբերությունները մինչև վերլուծությունները չարվել, մինչև տվյալ քաղաքական ուժը կոնսուլտացիաներ չանի, չպետք է մենք ռիսկային մոտեցումներ ունենանք, որոնք կարող են վտանգել մեր հարաբերությունները, մեր կարևորագույն գործընկերների հետ։ Բնականաբար կլինեն նման թվացություններ, բայց վստահ եմ, որ առաջիկա որոշ աշխատանքներից հետո բոլորը կհասկանան, որ ամեն ինչ չի, որ պետք է խոսել, և ամեն ինչի մասին չի, որ պետք է պրեզենտացիա անել։ Ընդհանրապես սկզբն է, հավանաբար շատ էլ դեռևս հուզականության որոշակի էйֆորիայի մեջ են, և կամաց-կամաց կարծում եմ, որ ընկերների մեջ պայծառ դեմքեր կան երիտասարդների մեջ, հետաքրքիր մտքեր կան, հետաքրքիր գաղափարներ կան։ Հիմա տպավորությունը, որ նույնիսկ շատ կդժվարանա գործադիր իշխանություն սպասարկել այսքան շատ գաղափարներ, որ պարլամենտում գեներացվելու են, բայց իհարկե սխալներ կլինեն, մենք պետք է ուշադիր լինենք, և նաև մեր գործընկերները ականջալուր պետք է լինեն և մամուլի, և նաև ավելի ճանաչված փորձված քաղաքական գործիչների մոտեցումներին, որպեսզի կարողանանք իսկապես համապետության կարգավորել նաև պարլամենտի աշխատանքները։ Լավ, շնորհակալություն։ Եվ երկրորդ հարցես, իմ քայլը դաշինքի 88 պատգամավորի դեմ փոքրամասնություն եք դուք, և ինձ հետաքրքիր է, եթե լինի որևիցե կարևոր հարց, որին դուք դեմ ցանկանաք արտահայտվել, բայց պատգամավորների այդ քվեն չբավարարի, ինչ եք անելու այդ դեպքում։ Մենք օգտագործել ենք բոլոր հարթակները, եթե մենք իսկապես վստահ ենք մեր ծրագրային ճշմարտության մեջ և հանրային ընկալման մեջ դա դիտվել է որպես հանրապետ աշխատանք, մենք օգտագործել ենք բոլոր հարթակները։
ուղղությունները, եւ լսում են միջոցով, եւ պարլամենտական, եւ նույնիսկ ցանկացած պայքարից է, որպեսզի հաջողեն որոշել դա ճանապարհը։ Այ մի դիտարկում անեմ, երբ որ կարևոր խնդիր ենք բարձրացնում մենք լրագրողներս, որ իրոք ռեալ խնդիր է, հանրության կողմից այսպիսի նեգատիվ միանգամից արձագանք ենք ստանում, որ թողեք Նիկոլ աշխատի, այսպիսի հայտարարություններն անընդհատ լինում։ Չեք կարծում, որ կբախվեք նման հայտարարությունների։ Ես վստահ եմ, եթե մենք որևէ խնդիր, ծրագրային խնդիր բարձրացնենք, մենք նաև հանրային զգացողությունն ենք դիտարկելու։ Այսինքն, եթե հանրության մի մեծ շերտ պատրաստ է, որ այդ փոփոխությունը արվի, մենք այդ ուղղությամբ աշխատելուց վստահ ենք, որ չենք բախվելու։ Այսինքն, նույնիսկ ամենա ես օրինակը բերեցի, եւս մեկ անգամ ես պայմանական ասել եմ, մենք պնդելու ենք, որ արագաչափերը անենք, որը նախընտրական խոստ ենք տվել։ Օրինակ, ձեր կարծիքով ժողովրդը դրա վատ է արձագանքել։ Ոչ, չեմ կարծում, որ վատ է արձագանքել։ Այսինքն, մենք պետք է գիտենք թիրախային այն կետերը, որը հենց իրենք իրենց ծրագրում ունեն առաջին, երկրորդ մեր ծրագրերի հետ կապված։ Մենք պետք է քննարկումներով դա հասկանանք։ Այսինքն, դա բարձրաձայնելու ենք այն դեպքում, երբ որ հանրային այլևս ընկալման մեջ ինքը ընդունվել է։ Այսինքն, մենք գիտենք զգայնային կետերը, որտեղ ձեր ասած դիմադրությունը կա։ Առայժմ այդ դիմադրությունը պետք է հաշվի առնել։ Եթե դու փորձառու քաղաքական գործիչ ես, պետք է չխաղաս այն դաշտում, որտեղ վտանգներ կան։ Իսկ այդտեղ վտանգներ կան։ Միգուցե պետք է նաև այդ ժամանակ որոշակի բախումներ, բայց այն հարցերի շուրջ, որ իսկապես պետության համար գերխնդիրներ են, այ դուք նշեցիք կարևոր դեպքեր, բան այդտեղ մենք չենք գնալու որևէ զիջման, անկախ դրանից հանրային ճնշում կլինի թե չէ։ Բայց այն բոլոր հարցերը, որոնք այսինքն զուտ տեսական հարցեր, ես ու դուք գտնում եք, որ այս հարցերի լուծումը, օրինակ թե մշակույթի նախարարությունը այս կրթության նախարարության հետ ճիշտ չի, այլ ճիշտ է, օրինակ թե այլ նախարարության հետ, այստեղ մենք իհարկե պետք է ականջալուր լինենք հանրային բոլոր շերտերի, որովհետև մեր դժվարությունը որտեղ է, եւ ինչու շատ գործիչներ ծախողեցին, պետք էր հաշվի առնել պարզ հանգամանք, որ իսկապես 70% վստահություն ունեցող իշխանությունը ամեն հարցում չի, որ կարող է զննադատել կամ թիրախավորել։ Այստեղ պետք է աստիճանաբար աշխատանքներ տանել, հանրությանը բացատրել, որ այդ աշխատանքը, որը կա այսօր հանգվածային լրատվամիջոցներն են տալ և ընդդիմությունն է տալ, դա 100% աշխատանք է, դա հենց իր վաղվա օրվա համար է արվում։ Այսինքն, այն աշխատանքը, որ պետք է բացատրվել և նաև հասնել հաջողության, ժամանակ է պահանջում, որովհետև դժվար է այս ընդհանուր ոգևորվածության մեջ և սպասելիքների մեջ միանգամից գնալ հակադրության դաշտ։ Դա պետք է աստիճանաբար հոգեբանական աշխատանք տանելով, նաև ինչի՞ չէ, նաև որոշակի զգուշավորություն ցուցաբերելով մոտենալ խնդիրների լուծմանը։ Մենք հասնել ենք դրան անպայման, և բոլորովին հակված չենք ընդունել, որ մեծամասնությունը ինչ թելադրում է, այդպես պետք է լինի։ Մենք հետևել ենք, որ մեծամասնություն ճիշտ ուղղությամբ գնա, սխալները մատնանշելու եք, այստեղ հասարակությունը աստիճանաբար ընդելու այն հունի մեջ, որ ի վերջո իրենց սպասելիքները պետք է արդարացնել ոչ միայն իշխանությունը, այլ ողջ հասարակությունը, այլ ողջ սպեկտրը, և ընդդիմությունը, և զանգացել լրատվամիջոցները, և արդարադատությունը, այսինքն այս բոլոր աշխատանքների համադրմամբ կարող են թզոր պետություն ունենալ։ Իսկ մեր և ձեր նպատակը դա է, կարծում եմ, իսկ այդ նպատակը կարծում եմ ենք սպասարկում։